որպես փորձառու մասնագետի, ով Global Beauty միջազգային մրցույթի առաջին կարգի մրցանակակիր է, միֆ է, որ թարթիչների լիցքից թարթիչները կարող են թափվել։ Միֆ է այնքանով, ասեմ, բացատրեմ, ինչումն է հարցը։ Մեր թարթիչները, ինչպես եւ եղունգները, մազերը աճում են, երկարում են եւ հեռանում մեզանից, ինչպես եւ մեր մազերը։ Այսինքն թարթիչների աճը մոտավորապես կախված մարդու հորմոնալ վիճակից լինում է մոտավորապես 30-ից 90 օր թարթիչի կյանքի տևողությունը։ Այսինքն թարթիչները այնպես չի, որ հավերժ մեզ հետ են, իրենք ապրում են 30-ից 90 օր եւ այնպես չի, որ այդ նույն թարթիչների վրա է անդադ լիցքը կատարվում։ Հաշվի առնելով այս փաստը, քանի որ իրենք անդադ վերականգնվում են, չեն կարող թափվել ու չվերականգնվել, բայց եթե մասնագետը չի տիրապետում թարթիչի լիցքի նրբություններին, որոնք շատ կարևոր են, կատարվում է օրինակ շատ ծանր լիցքեր, թարթիչի արմատներին շատ մոտ է դրվում լիցքը, սերտաճեցվող թարթիչները, այնտեղ սոսնձի պարունակությունը, քանակությունը կարող է շատ ծանր լինել կամ կպումներ առաջացնել, այ նման դեպքերում կունենանք անհարմարավետություն եւ դա կարող է պատճառ հանդիսանալ թարթիչների թափվելուն։ Բայց դա այնպես չի, որ թափվեց ու չի աճում։ Եթե ամեն ինչ ճիշտ է պահպանվում, իրենք նորից վերականգնվում են։